Բազում թաղամասի Չերկասի երկրորդ շենքի բնակիչները ամիսներ շարունակ խուճապահար են։ Կոյուղաջրերը լցվել են նկուղների մեջ, խոնավությունը գարշահոտը տարածելով ամբողջ թաղամասով մեկ, իսկ բնակիչներին դրել անելանելի իրադրության առաջ։ Կոյուղաջրերի ծավալը առու է հիշեցնում, որ նույնիսկ սկիզբ, բայց ոչ վերջ։ Ուր են ծառայությունները, ուր եք մարդիկ, որտեղ են։ Ինչ մեկնաբանություն է, սա դիտավորությունա թե չէ, ես մտածում եմ, որ այդպես է, այստեղ մի ներքին խշտժում է կատարվում, թե չէ, այս սենց ոնց կարելի անտարբեր, նայեք, յուրաքանչյուր պատված նայեք, հեսա կալոդեսները նայեք, նկարահանեք։ 80 տարեկան մարդ եմ, դուք չես կուզեմ մարդ պահեք ձեր տանը, ձեր ընտանիք եմ, վերջով մի հատ տերություն արեք, սենց չի լինի, ոնց կլինի։ Բնակիչները դիմել են թե քաղաքապետարանին և թե Վեոլիա ջուր ընկերությանը, սակայն դեռևս ոչ ոք չի այցելել, բացի կրծողներից, խնդրի լուծման պատասխանատուները ձկան պես լուր են։ Շատ-շատ անգամ ենք դիմել բողոքի, բայց մեր բողոքին նույնիսկ Երևանի ընդեղի կենտրոնը հասանգում աստեղ, և ոչ մի բան չեն անում։ Նոյեմբերի 29-ին դեպքը կատարվել է, ես իրանց դիմել եմ Երևան, Երևանից պատասխանն է ճլա, ես էլ նամակ եմ։ Ես էլ նամակ եմ, արկարդան, որ եղանակների լավանալու դեպքում անպայման մենք կհանդիպենք, բայց նոյեմբերն անցավ, դեկտեմբերն անցկացավ, հունվարն անցկացավ, փետրվարն անցկացավ, ես ուր ենք գնում։ Երևի թե էլի շատ կազմակերպությունների կդիմենք կան հանգստացնենք, սա ահաբեկող, աղակող հոգսա, ոնց կայլա։ Բացի այն, որ բնակիչները վախենում են շենքի փլուզման համար, նաև մտահոգված են իրենց և իրենց ընտանիքի անդամների առողջությամբ, քանի որ ամեն օր ապականված օդ են շնչում։ Այսքան քար անտարբերություն ժողովրդի նկատմամբ, ժողովրդի կյանքի ճակատագրի նկատմամբ, սա աններելի է, աններելի է։ Վիճակն է, որ այստեղ ուզենա ստապոքներով էլ մտտես չես կարա մտնել։ Այսքան լոտկեքով մտնել։ Շենքը նստելու է, քանդվելու է։ Հենց սավաղ եմ արել նորից, ետ։ Հնար չկա, ինչ ուզում ես արա։ Ես ամենուր տանեմնում, ես ամսվա մեջին ընդհանրապես ես կոմեկող անավանդ իրենց ծառայության այդ մեքենաները կամ իրենք կտարբերակվեն, չէ, ասենք ովքեր են գալիս, ոչ մեկը չի մոտեցել, այսպիսի քար անտարբերություն ոնց կարելի է, սա կարելի ասել խաղաղ գենոցիդ է էլի կոչվում։ Տապանակն առաջին հարկի բնակչուն խնդրեց ցույց տալ նկուղի ջուրը տան ներսից, սակայն խոնավությունից այդ պահին էլեկտրականությունը չէր աշխատում։ Տեսախցիկը գարշահոտն ու խոնավահոտը փոխանցել չի կարող, բայց պատկանայրերին հրավիրում են գոնե 1 րոպեով այցելել Չերկասի երկրորդ շենք, որտեղից մարդիկ դուրս գալու քայլեր են փնտրում։ Անհնար է երկար այդ կարգավիճակում գոյատևել։ Նայեք, տան մեջ է, տունն է, բայց այս պայմանները ոնց մարդ ապրի, ոնց ապրես այս պայմաններում։ Երեխեքը իր տան ստիպած գնացել ուրիշ տեղի է ստերում, որ ոնց այս խոնավի մեջ մնալ։ Ահա, հոտը, տան մեջ եւ սենց տուն եւ այս հոտի մեջ ապրել, արդեն 2 ամիս է, հնարավոր չի ապրել, ես ուղղակի չեմ իմանում, ես ոնց ես իրավիճակից կարելի դուրս գալ։ Այն այ ամբողջ օրը ես հուզմունքով եւ չգիտեմ գնամ ում բարեկամի տանը մնամ, ես հոտով հնարավոր չէ, սառը ահա որ հիվանդաց այս սառնությունից ու ցրտեց։ Թղթապանակը հետևողական է լինելու խնդրին, այս անդրադարձով եւս մեկ անգամ ուշադրություն են հրավիրում, գուցե որոշ կառույցներ մոռացել են իրենց դիմաց քաղաքացիների հոգսերը։ Մարիամ Օվսեսյան, Վահե Գասպարյան, Տիգրան Դերցյան, Թղթապանակ։